Սրան լաշակերտներ այս տեսանյութով ավարտին հասցնենք լրացուցիչ վարժությունների ցանկը։ Այսպեսով 678 դրամագիր 1 մատ 2 քայլից։ Այստեղ ཐագույն եւ զինվորը համագործակցում են։ Ընտրեմ զինվորը հարվածի տակեր ողել F5 եւ H5 դաշտերը։ Այսպեսով ཐագույն F5 եւ մենք ստիպում ենք որពեսի սև արքան զբաղեցնի եզրագիծը։ Սա միակ նահճ դե արքայի արքա H6 Ելքի շստնենք, որ այո, զինվորը պաշտպանում էր նաև H5 դաշտը։ Մրցակցի արքան եզրագծում է Թագուի H5 շախ և մատ։ Այստեղ Սեֆ Թագուին ոչ մի անի չկարողացավ պաշտպանել իր արքային, այլ նաև, նաև խոչընդոտեց իր արքայի փախոստը։ Դրամագիր երկուս, զինվորային վերջնախաղերում փորձենք հասնել հաղթանակի։ Այստեղ է թե մենք մտենանք արքայով արքա b4-ից հետո, խնդրում եմ, sevarkan դիրախաորեց մեր երկու խաղախարերը։ Եթե շառնակենք մոտենալ, այո, sevarkan կարող է վերցնել և ձին և զինվորը, այստեղ նույնիսկ ցանկալի է ձյուն թողնել։ Վտանգավոր է զինվորն է։ Վերցնում ենք զինվորը եւ սա արդեն ոչ ոքի է։ Քանի որ միայնակ թեթե ֆիգուրը, ինչպեսին է ձին կամ փիղը, մատ հայտարել չի կարող։ Ուրեմն, ցանուշanakmey որ զինվորի վերջնակամ շատ կարևոր է, հարկավոր է նրան ամեն կերպ փրկել։ Օրինակ, զին նահանջի այնպես, որ հաջոր դակայլով նրան ապաշտպանի։ Այստեղ նաև մենք գործ ունենք քարակուսու կանոնի հետ։ Նախ գծենք քարակուսին։ Գիտեմ, զիցը 4 նահանջից հետո միտում ունենալով հետագայում շարժվել առաջ զինվորով եւ հայտնվել զիու պաշտպանության տակ արքան parzapes կվերցնի զինուն եւ մուտք կգործի մեր զինվորի քարակուսու մեջ եւ զինվորը արդեն չի հասցնի փոխարկվել այդ պատճառով զինը պետք է դուրս գա կա քարակուսուց բ3 որըսի եթե մրցակցի արքան նրան հարվածի շառնակի մնալ քարակուսուց դուրս Սև արքան այժմ քարակուսուց դուրս է։ Սա նշանակում է սպիտակ զինվորի կարթեն կփոխարկվի թագուհու։ Ուրեմն մենք հայលում ենք d3, մենք գիտենք որ արդեն զին վերցնել չի կարելի, սև արքան կարող է իմանալու որ վտանգավոր զինվորն է քալել b4 սպառնալով հարվածել մեր զինվորին։ Սակայն a4-a5 եւ զինվորը այժմ դիու պաշտպանության ներքո է։ Նորից զինվერსել չի կարելի արքան դուրս մնած քարակուսուց եւ սպիտակ զինվորը կշարժվի դեպի թագուհի։ Ինչեթե ᱥեվարքան փորձի զաղեցնել զինվորի ճանապարը արքա b5, այս դեպքում մեր զինվորը հուսալի պաշտպանած է զիով եւ մենք կմոտենանք արքայով։ Այնքան մինչ ճնշենք ᱥեվարքային եւ ստիպենք բացել զինվորի ճանապարը։ Այսինքն 79 տրամագիր 1, նույնպես սպիտակներն ունեն առավելություն, սակայն միայնակ փիրը ոչինչ անել չի կարող։ Հարկավոր է ամեն կեր քրկել զինվորը եւ ուղարկել նրան փոխարկման։ Նաեւ դուլ չտար որ դանեն դա սևերը։ Օրինակ այստեղ եթե մենք խաղանք արքայով, սևերը կարող են շարժվել առաջ G3, առաջարկել փոխանակում։ Այստեղ փոխանակումը կբերի նրան, որ քաղաք ավարտի ոչ ոքով։ Այստեղ փոխանակումը ծևերին ձեռնտու էր, բայց նույնիսկ այս դեպքում եթե մենք չփոխանակենք եւ շարժվենք առաջ, զինորը այո հայտնվեց բրի պաշտպանության ներքո, բայց նաev փակել է բրի ճանապարը։ Բիրը այժմ չի հսկում sev զինվորի ուղին, որը կարող է շարժվել եւ դառնալ թագույի։ Այստեղ սևերը նույնիսկ կհախտեն։ Այդ պատճառով հարկավոր է ամեն կեր փակել Ժ ուղաձիքը, որովհետև սև զինվորը չգնա առաջ։ Այսպեսով առաջին քայլը P G2։ P G2-ը այժ, այժմ այժմ սև զինվորի ճանապարհը փակե։ Սևերը նույնպես կարող են առաջարկել փոխանակում, խաղալ G3, իհարկե մենք չենք վերցնի զինվորը։ Նորից փոխանակումը մեզ ձեռնտու չէ, խաղը կավարտվի ոչ ոքիով։ Միայնակ P-ը ոչինչ չի կարող անել։ Մենք այս դեպքում ֆիղ J2-ով քայլից հետո, երբ ցևերը առաջարկում են փոխանակում, խաղում ենք F2-սեվ 3։ Այս պիսով եւ մեր զինվորն է պաշտպանված, եւ մրցակցի զինվորի ճանապարհը փակ է։ Ահա այս տարբերությունը խնդրում եմ հաշվի առնել։ Որմեն մենք i սկզբան են խաղում ենք ֆիղ J2։ Եթե ցևերը առաջարկեն փոխանակում, մենք չեն կնթունում, պաշտպանում ենք զինվորը, եւ ապա այս դեպքում այո, արքան կարող է մտնենալ, փորձել փղին հեռացնել այստեղից եւ ցածել իր զինվորի ճանապարհը։ Հեռանում ենք փղով, փիղ h1, արքայ f2 սպառնում է շարժվել առաջ, սակայն արքան f2-ի խայլով դուրս մնաց սպիտակ զինվորի քարակուսուց։ Խնդրեմ, ցանշանակում եմ, որ զինվորը կարող է շարժվել առաջ։ F4 եւ սպիտակները շարժվում են դեպի փողարկում։ Եթե ᱥեվերը առաջ մղեն զինվորը, մենք parzapes մեծ ցիրով կփոխանակենք մեր փիղը զինվորի հետ եւ հետագայք ունենանք թագուհի։ Եվ վերջին տրամագրում սպիտակները նույնպես ունեն նյութական առավելություն, սակայն զինվորն այստեղ ռանգին է։ Եթե Սևերը կարողացան փոխանակել զինվորները, ապա միայնակ դիով մենք ոչինչ չենք կարող անել։ Հարկավոր է ամեն կերպ հզկել ահայս փոխանակման առաջարկը։ Դա կարելի է անել զիծೇವೆց քայլով։ Որտեղից զինքը հսկի E5 դաշտը։ Այժմ եթե Սևերն առաջարկեն փոխանակում, մենք այստեղ ունենք երկու հարված։ Այո, կարող ենք վերցնել զինվորը։ Այս պիսով փոխանակում սևերն այլևս չեն կարող առաջարկել։ Կարող են փորձել մոտենալ մեր զինվորին, սակայն նա շարունակում է մնալ պաշտպանված եւ ձյուկողմից եւ արkhan կարող է մոտենալ, պաշտպանել զինվորին, այսպիսով ազատել ձյուն ահա այս պահակուց այժմ ձին կարող է ավելի ակտիվ լինել։ Հետագայում արkhan եւ ձին կարող են մոտենալ եւ վերցնել Եվ եvezet զինվորը։ Ոնտես այստեղ ծեվերը չեն կարող առաջարկել փոխանակում։ Քանի որ այս դեպքում արդեն զինվորը եւ արքան միասին հասկում են E5 դաշտը փոխանակման առաջարկին կհետևի հարված։ Ուրեմն զինվորի կարևորությունը հաշվի առնելով մենք ամեն կերպ խոչընդոտում ենք, որբիսի մրցակիցը այն չփոխանակի։ Այսքանը շնորհակալություն մինչ նոր հանդիպում։